Մանուկյան, ինչի հետ գործունեք իրականում։ Ինչի հետ։ Այն ինչ որ 2018 թվականից Հայաստանի Հանրապետությունում Նիկոլի Իշխանյանը գալուց հետո մեկնարկել է Հայաստանի զինված ուժերի հայոց բանակի դեմ ցեղարցակումների, հարցակումների, քաղաքական հետապնդումների եւ նույն տրամաբանության մեջ Գրիգորի Խաչատուրովի ձերբակալությունը եւ այդ դատակրությունը դրա վառ վկայությունն է։ Եվ իրականում իշխանությունը պարբերաբար սեփական մեղքերը, սեփական հանցանքները, զանցանքները եւ դավաճանությունները քողարկելու համար փորձում է թիրախավորել հանրության համար հարգելի անձան, փորձում է թիրախավորել նախկին գործող զինվորականներին, փորձում է թիրախավորել տարբեր գործիչների, թիրախավորում է անգամ տարբեր երկրների, միայն իրենից վանի այն բոլոր իրական մեղադրանքները, որի համար պատասխան տալու է, այն ամենայնիվ տալու է։ Կոնկրետ ի՞նչ մեղադրանք է փորձում իրենից վանել իշխանությունը։ Այս գործը հայրենազրկման, հայրենիքի կորստի, քաղաքական անմեղ սունակ կառավարման հետևանքով երկիրը այս վիճակին հասցնելու ամբողջ այդ բեռը։ Ինչու են հենց զինվորականությանը թիրախավորում, պան Մանուկյան։ Խորքային պատճառ դա կա, խորքային է, որովհետև այս քաղաքական ուժը, պայմանական ասեմ քաղաքական ուժը, որի անունն է քաղաքացիական պայմանագիր, ինքը գենետիկորեն ատում է բանակը, այս քաղաքական ուժի շատ ներկայացուցիչներ ոչ միայն իշխանության գալուց հետո, այլ իշխանության գալուց առաջ տարիներ շարունակ պայքարել են բանակի դեմ։ Եվ այսօր իրականում մեր երկիրը, եթե ասում ենք, անվտանգային լուրջ խնդիր ունի, որովհետև մեր երկրում ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը բանակի դեմ տարբեր ձևերով պայքար մղած, տարիներ շարունակ պայքար մղած անձ է։ Այսօր խորհրդարանում բազմել են աթոռների շատ-շատերը, որոնք տարիներ շարունակ բանակի դեմ են պայքարել, որոնք ծաղրել են ազգ-բանակ գաղափարը, որոնք ծաղրել են հայրենասիրությունը, ծաղրել են ազգային գաղափարախոսությունը։ Պարոն Մանուկյանի վերջին դատաստանի օրը գալու է, եւ ուզում եմ ավելի մանրամասնել, արդյոք հանրային դիմադրության ակնկալիք ունեք։ Դիմադրությունը հանրային իրականում ամեն օր է։ Դիմադրությունը ոչ միայն բողոքի որևէ գործողություն է հանրավաքել, այլ ամեն քայլափոխի, ամեն հայրենակցի հարցը բասրանցից երբենք պրծնելու, սրանց երբենք լարելու, հազար մի տեսակ այլ կոպիտ արտահայտություն է նույն այդ դիմադրության դրել։ Ինչ վերաբերում է դատաստանին, դատաստան լինելու է, այո, օրենքի շրջանակներում դատաստան լինելու է եւ շատ-շատ հարցերի պատասխան տալու է։ Պարոն Մանուկյանի վերջը հենց Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությամբ պարոն Խաչատուրովը գեներալ մայորի կոչում ստացավ, մարտական խաչով պարգևատրվեց։ Ինչ է կարծում, ինչ փոխվեց այս Նիկոլ Խաչատուրովը, Նիկոլ Փաշինյանի տանը գեներալի ուսադիրները դրա չէ, որ ինքն էլ ում ուզենար գեներալի կոչում շնորհել կամ ուզեն։ Ինչ է հայտարարում դրան։ Նայեք, նույնիսկ սա ուղղակի, այսինքն սրանց համար երկրի կառավարումը գործագործ խաղալ է, ռեզին խաղալ է, իրենց ամբողջ պատկերացումը սա է, որովհետև նույնիսկ զինվորական կոչում շնորհելը, որը Հայաստանի Հանրապետության Սահմանության վերապահված է Հայաստանության նախագահին, Նիկոլ Փաշինյանը շտապմեր ստատուս գրել, որից հետո նախագահի հրամանագիր է։ Ինչ վերաբերում է մարտական խաչ շնորհելու, առանձին պատմություն է, ի վերջո եղել է տավուշյան գործողություններ, որի համար մարդիկ պետք է պարգևատրեն։ Նույնիսկ այստեղ Նիկոլ Փաշինյանը պետական կառավարման համակարգը փոշիացնելով ուղղակի սարքեց շոու։ Նույնիսկ այն փաստը, որ Հայաստանի ազգային հերոսի կոչումը ի վերջո Հայաստանի Հանրապետության անունից հանձնում է երկրի նախագահը, գլուխը, Նիկոլ Փաշինյանը պարգևատրման առարողությունը ձգեց այնքան, մինչև այդ ժամանակ Արմեն Սարգսյանը գնաց Արցախ և Սարդարաբատում սարքեց իր շոուն, որը հետո շատ թանկ արժեցավ մեր երկրի համար, որովհետև պորոտախոսությունը Սարդարաբատի հուշահամալիրի ելույթի և հիմիկվա հայտարարությունները 180 աստիճան իրար հակասում են։ Նույն Սարդարաբատում Նիկոլ Փաշինյանն էր հայտարարում տարածաշրջանում ամենամարտ ունակ բանակն ունենք, հիմա վիզը ծուռ ամեն օր բանակին թիրախավորում է, դեռ բանակ չկա, որ կարողանային 44 օրյա պատերազմը հաղթանակով ավարտել։ Մանուկյան, արտակի հարցի էությունն այնուամենայնիվ կարելի է շարունակել, սակայն դատան ցայտում է, որ արքադիշների դա թույլ տալու կամ չտալու հարցը չի, եթե պետք է թույլ տային օրինակ ուղեկցորդը կամ կանվոյը
հարգելի երեք Գրիգորի Խաչատուրովը տեղափոխվել է դատարան եւ այլոց դատարանի այսպես ցին հիրավետչյան տակերը եղել։ Դա հայտնում է որ դատարանի կարգադրիչն թույլատրելու կամ չթույլատրելու հարցը չէր եւ ամեն դեպքում մենք գործ ունենք մարդկային առողջության հետ։ Նույն ձեւի միտի գրասենյակը, որը մեր պայքարի մեջ է տեսել եմ օր ու գիշեր արագարձական փակ խմբերով 24 ժամ աշխատած միտի գրասենյակը այս վերջին 1 տարվա ամուլ վիճակը հիմա շատ ավելի ամլացած է, մինչև կեսգիշեր նաև մինչև ժամը 3-ը զանգում ենք, ահա զանգում ենք, մենք վերադասի տեղեկացրել ենք, ստիպած ասեցի որ դուք ոստի կանցնեք կամ մեկ ուրիշ իրավապահ չեք որ վերադասին տեղեկացնեք, դուք մարդու իրավունքների պաշտպանեք։ Բայց ի վերջո հասկաց պարզաբանեցին եւ դեղերը փոխանցեց։ Չէ, փաստաբանը ավելի մանրամասն կասի, բայց այնուամենայնիվ արտակի հարցին պատասխանեցիք, ինչ փոխվեց, որ պարգևներ տալուց հետո որովհետեւ Խաչատուրովի նկատմամբ հետապնդում։ Պարբերաբար նկատել եք Նիկոլ Փաշինյանի եւ իշխանության համար ինչ որ փուլերի նոր թիրախներ են հայտ գալու։ Նիկոլ Փաշինյանը քուլ չի տալիս Գրիգորի Խաչատուրովի հայտնի ստորագրությունը, քուլ չի տալիս Գրիգորի Խաչատուրովի հստակ դիրքորոշումը եւ նաեւ կեցվածները, քուլ չի տալիս, քուլ չի տալիս ընդհանրապես իրենց ընտանիքի նաեւ քաղաքացիական կեցվածքը, բնականաբար փոքրոքի մարդկանց բնորոշ պատկանիշ է, որ չեն կանգնում որևէ կարմիր գծի առաջ, որևէ արժեքային համակարգի առաջ եւ կարող են ոտնատակ տալ ամեն ինչ։ Քաղաքական է դա պատճառը։ Բնականաբար։ Նայեք, այսօր ԲԴԽ-ում 15:30-ին Զարուհի Նախշքարյանի հարցն է քննվելու եւ ԲԴԽ-ի վերջին որոշումները ու դրանից առաջ այս 3 տարվա բոլոր հայտարարությունները դատական համակարգում, սկսած Նիկոլի դատարան շրջափակելուց հետո, մենք վաղուց կարդացել ենք հոգեհանգիստը արդար դատականության։ Իհարկե չեմ բացառում, եւ կան իրոք խիզախ դատավորներ, որոնք ուղղակի հերոսական պայքար են մղում, կարելի ասել օկուպացիոն զորքի դեմ պայքար են մղում, ցավոք սրտի այդ պայքար մղող դատավորների գլխին կարողանում են սարքել կեղծ գործեր, հետո արդարացումից հետո իշխանություն իր կոճակ սեղմող պատգամավորներով օրենք այնպես փոխեց, որ հիմա էլ կարողանում է շատ հանգիստ ազատվել այդ դատավորներից։ Դրա ամենավառ օրինակը Դավիթ, օրինակ Գրիգորյան։ Իսկ պարոն Մանուկյան, Բացսեյան Օհանյան, իսկ Խաչատուրովից այլ մարդիկ կան, որոնք ըստ ձեր տեղեկությունների կարող են այս գործերով էլի ներգրավել կամ ընդհանրապես քրեական գործով չեմ հետարկվում, որտեղ ի սկզբանե հայտնի է, որ օրերս նման մի փաստ հրապարակեցի, լավ, եթե ասում ես օրամասեն օտարել, այդպես ցուցակներով, հսկական ցուցակներով հիմա էլ է դրված օտարման։ Այսինքն ամբողջ խաղը իշխանության ազգային ժողովում փորձեր, բա տեսեք Սերան Օհանյանը կամ հետո Գրիգորի Խաչատուրովը զորամաս է վաճառել, բայց նույնիսկ ԿՏ-ի պատգամավորների հարցը պատասխանի պարզացա, չկա նման բան, զորամասի մասին խոսք չկա, այնտեղ չի եղել գործող զորամաս, այդ տարածքը որտեղ ժամանակին եղել է զորամաս, այլևս անպետք է համարվել, որ բանակային որևէ ստորաբաժանում այնտեղ լինի։